Վարդուհի Բաղդասարյանի հեղինակային դարձ հոգևոր հաղորդաշարը Արցախի հանրային ռադիոյի եթերում։ Եթերում դարձ հոգևոր հաղորդաշարն է, ձեզ ողջունում են հեղինակ և վարող Վարդուհի Բաղդասարյանը և հնչյունային ռեժիսոր Պարուհիր Հարությունյանը։ Բարեկամներ, հորվա եթերաժամին առաջարկում ենք լսել Խաչքարի օրհնության և օծման կարգ Ասկերանի շրջանի Դաշուշեն գյուղում։ Հիշատակ եւ պատիվ Հիսուս Քրիստոսի ծննդից հետո 4-րդ դարում Երուսաղեմի վրա Գողգոթայից մինչև Ձիթենյաց լեռ խաչանման լույսի ճառագման հայ առաքելական եկեղեցին նշում է խաչի երևման տոնը։ Խաչի բուն երևումը տեղի է ունեցել մայիսի 7-ին եւ նշվում է ամեն տարի զատկից 28-որ շարժականությամբ, բայց հայոց մեջ անսակարգ մի սովորությամբ, հատկապես վերջին տասնամյակներում խաչի տեղադրումներ օրհնության և օծման կարգ են կատարում հենց այդ օրը։ Աստվածի հավաստումը 3 մայիսի 7-ին Ասկերանի շրջանի Դաշուշեն գյուղում տեղի ունեցած խաչքարի օրհնության և օծման արարողությունն էր։ Խաչի երևման կապակցությամբ Երուսաղեմի հայրապետ Գյուրեղ Երուսաղեմացին հատուկ նամակ է հղել բուզանդական Կոստանդին Բ. Կայսրին, որտեղ հորդորել է ամուր մնալ քրիստոնեական ուղափար հավատքի և ընդհանրական եկեղեցու որդեգրած դավանանքի անառարկելի ճշմարտությունների վրա։ Խաչի երևման բուն օրը շատ դարեր անց հրաշափառ տոնի վերածվեց Արցախում, ազատագրվեց Շուշին, ճեղքվեց հոգևոր շրջափակումը, ապահով տեղ ազատագրելով ֆիզիկական տարածքի համար, դա արվեց նվիրյալների շնորհիվ, արվեց առ Քրիստոս ունեցած մեծագույն սիրով և հավատով, դա արվեց խաչի ճանապարհի տուտը բռնելով։ Սամվել Վարդանյան քրիստոնյա հայը, Սամվել Վարդանյան քրիստոնյա մարդիկ դարձավ, իր շուրջը համախմբեց գաղափարակի իր ընկերներին, ստեղծեց Դաշուշենի ջոկատը։ Նա իր ընկերներին սպառազինեց քրիստոնեական շղարշով, մկրտության դրոշմի վկան եղավ, բոլորի հետ աղոթեց, ապաշխարեց, զինվեցին ու կրվեցին, և մենք ճաշակեցինք հոգևոր ու ֆիզիկական պտուղների քաղցրությունը։ Խաչի ճանապարհը զարդարված փշե պսակով բարձրացավ վերև երկինք, ինչպես Երուսաղեմում 351 թվականին։ Խորհրդանշական պատկերը տեսանելի էր երեք Դաշուշենում կանգնեցված խաչքարի ու խաչերի, որոնք երկինք էին ձգվում և կարոտ էին օրհնության ու օծման, որի կարգը կատարվեց Արցախի թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի ձեռամբ և հոգևոր դասի մասնակցությամբ։ Շնորհավորում եմ խաչի օրհնության, օծման արարողությամբ և դրա կապակցությամբ։ Մենք օծում ենք, անօրենները պղծում են, մենք օրհնում ենք, նրանք անեսք են անում, մենք ծառայում ենք Աստծուն, նրանք ծառայում են Սատանային, մենք ծառայում ենք Աբելին, նրանք ծառայում են Կայենին, Կայեն, որը ճակատին դրոշված էր անեծք, անեծքի շարունակությունը հասնում է մինչև մեր օրեր, նրանք անիծվածների ժառանգներն են, մենք հայկի թորգոմի, մենք լույսն ենք նրանք խավարը, ահա ամբողջ պայքարը, սևի և սպիտակի, սա պիտի գիտակցենք և կողմնորոշվենք, խաչին ենք երկրպագում թե Սատանայի գործոններին, նրա արբանյակներին, պետք է կողմնորոշվենք, մենք լույսի զավակներ ենք թե խավարի, մեր ապրելակերպով, մեր դիրքորոշմամբ, մեր կենցաղավարությամբ, մենք օրհնում ենք խաչ, որ մարդիկ նախ և առաջ պետք է իրենց հոգում կրեն այդ խաչ, ղազանչեցված եկեղեցու խաչը դա մեր հոգու խաչն է, երկաթից է, փայտից է, նյութի էական չէ,
մենք նյութը վերածեցինք հոգևոր արժեք Սուրբ Մեռոնով, որը օրտում է 7 տարի մեկ անգամ Մայրաթոր Սուրբ Էջմիածնին, որը դուրս է գալիս մեր բնությունից, ծաղիկների նեկտարների։ Այս սպիտակ քարերը, որը խաչքարեր են, դարձան հոգևոր, դարձան արժեք, դարձան փրկության վահան, որը մեր հոգու մեջ պիտի մենք տրենք։ Մկրտության ժամանակ, երբ որ հոգևորականը դրոշմում է, օծում է ձեր թիկունքը, ասում է թող սա լինի վահան ամուրության, բոլոր տեսակի բխացող նետերի դեմ։ Ահա այս է խորուրդ խաչի։ Օրհնեստի օծի եւ սրբեսի հագն խաչի այս նշանա։ Սամվել Վարդանյանի զինակից ընկերները, Դաշուշենի ջոկատի տղաներն են ձեռնարկել խաչքարի փառավոր ներկայությունը Դաշուշենում։ Գոր Բաղդասարյանը նրանցից մեկն է, որ հանգիստ խաչակնքեց երկինք նայելով։ Այնտեղ տղաներն են, այնտեղ բոլորիս տունն է, այնտեղ է լինելու հանգրվանը։ Բոլորս միասին աղոթենք եւ խնդրենք Հիսուս Քրիստոսից, որպեսզի բոլոր մեր զավասներին բոլորին տեղավորի իր երկնային խորաններում եւ նրանց հոգիները որպես լապտերներ լուսավորեն մեր անառակներից ճանապարհը դեպի տուն, դեպի Հիսուս Քրիստոս։ Որովհետեւ մենք ծնվելուց սկսում ենք վահանալ, մինչեւ բացում է Հիսուսի հեղությունը, նոր հասկանում ենք, որ մենք անառակներ ենք եւ մեր տունը այստեղ չի, եւ բռնում ենք հետ դարձի ճանապարհը։ Եվ այդ ճանապարհի ընթացքում, երբ հասկանում ես, որ պետք է տուն վերադառնաս, հանդիպում ես քուպես քեզ նման մտածող տարբեր մարդկանց, իմ համար այդ խաչմերուկներում, որ տուն ենք վերադարձել, շատ կարևոր էր Սամվել Վարդանյանին, որ ես հանդիպեցի, որը նման էր ուղղություն ցույց տվող, այո, մի հատ լույսի։ Եվ այսօր մեր բոլոր տղաները, որ մեր հետ չեն եւ զոհված են, իրենք բոլորը արդեն տանն են։ Եվ աղոթում ես սպասում եմ, որպեսզի մենք նույնպես այնտեղ հայտնվենք։ Իրենց արյունը, որ թափեցին այս հողի համար եւ համ տվեցին եւ քաղցրացին ու զորացին այս հողը։ Ինչպես ժամանակին Հիսուս Քրիստոս մեր մարմնացավ, դառավ մարդ եւ ինքն իրեն զոհաբերեց այս խաչի վրա, զորություն տալով այս խաչին, սոսկալի հզոր մի ուժ տալով սատանային որպես մի հարված, որպեսզի մենք նույնպես իմանանք մեր փրկությունը եւ կյանքի իմաստը։ Սամվելը մեզ պահում էր որպես մեր կյանքի ընթացքում, մեր ջոկատի ժամանակ ինքը դառա մեր համար կնքահայր, կնքեց մեզ բոլորիս եւ վերցեց պատասխանատվությունը իր վրա այս աշխարհում, որպեսզի այնտեղ նույնպես մենք բոլորս լինենք միասին։ Ինքը ոչ մի անգամ չէր խոսում Հիսուս Քրիստոսից կամ քարոզում էր քրիստոնեություն, իր էությունն էր քրիստոնեություն, իր կերպարն էր հենց քրիստոնյա լինել, ամեն մի քայլ, ամեն մի խոսք։ Մեր ջոկատը ապրում էր որպես մի մեծ ընտանիքի պես։ Եվ ամենամեծ զորությունը, որ մենք ունեինք, ամենամեծ զենքը դա սերն էր մեկը մյուսի հանդեպ, որպես կանոն մեկը մյուսի ոտք էինք լվանում, այսինքն ու դա պատիվ էր բերում ոտք լվացողի համար, դա էր մեր ջոկատը, դա էր մեր Սամվել Վարդանյանը։ Այսօր էլ մենք տիրոջ խաչի խորհրդով փնտրում ենք Աստվածային կենարար ներկայությունը, ինչպես տասնամյակներ առաջ Արցախյան շարժման արշալույսին Սամվել Վարդանյանն էր անում։ Եվ թեև մենք ավելի հաճախ Աստծուն հիշում ենք փորձության ու նեղության պահերին, այնուամենայնիվ տիրոջ խաչի խորհուրդը դրանով չի փոխվում, այն շարունակում է իր լույսով մխիթարել ու զորացնել մեզ, անշեղ առաջնորդել դեպի Գողգոթա, դեպի փրկություն։ Գորը բարեխոսում է տղաների համար և խնդրում նաև նրանց բարեխոսությունը։ Այսօր այս փորձությունների առաջ, որ մենք կանգնած ենք, պետք է միշտ հիշենք, որ Հիսուս չլինի այդ տղաների այդ հզոր մեր, հեզ եւ հզոր ընկերներից զոհերը, որպես Հիսուս չլինի, մենք պետք է միշտ չմոռանանք, որ Հիսուս Քրիստոսը մեր ապավենը, մեր աղոթքը, մեր զորությունը։ Եվ մենք էլ ձգտենք փրկության, որտեղ արդեն գտնվում են մեր տղաները, եւ այնտեղ մեզ սպասում են, եւ իրենք աղոթում են մեր համար։ Տեր մեր Հիսուս Քրիստոս թող ողորմի բոլոր մեր հոգով հանգուցյալ զինվորներին, օրհնի այս երկիրը և զորություն տա մեզ, որպեսի դարձի գանք, եկեղեցիներ մտնենք,
պատերագների մասնակցենք, աղոթենք, որովհետև աղոթքի զորությունը շատ հզոր է առանձնապես ընդհանական աղոթքի։ Եթե մենք այժմ բոլորս իրար հետ խնդրենք եւ աղոթենք, նույնիսկ արև ցույց կտա մեզ Աստված։ Իսկ մեզ պետք է ընդամենը խաղաղություն, որպեսզի ամեն մեկի սրտի մեջ լինի, ամեն մեկի տան մեջ, ամեն մի բառի մեջ մի ամբողջ կյանք կար։ Եթե մենք սովորենք լսել Աստու խոսքը, մենք ունենանք ապագա։ Պատերազմը տանուլ է տրվում կամ էլ հաղթանակ է կերտվում շատ ավելի շուտ, քան սկսում է այդ պատերազմը։ Իրար հանդեպ հարգանքով, սիրով, եթե մեկը մյուսին հարգում ենք, մեկը մյուսին տեղ ենք տալիս, մեծը փոքր ճանաչում ենք, բարոյական բարձր մակարդակ ունենք, այդպիսի ազգը ոչ մի թշնամի չի կարող հաղթել։ Մենք ունենք մի հզոր Աստված, այնպիսի Աստված, որ ոչ մեկ չունի մեզնից բացի, և մենք հայ ենք, և բոլորս միասին հայցենք խաղաղություն մեր բոլոր տների մեջ, սեր, միություն մեր սրտերի մեջ, ու խնդրենք Հիսուսից, որպեսզի վրնդի սատանային բոլոր մեր սրտերից, մեր տներից, մեր վանքերից, մեր հողերից, և թող ամենուր հնչեն պատարագներ և ժամերգություններ, գիշեր և ցերեկ, այդ դա կլինի երանություն մեր ազգի համար, թող Աստվածածին Մարիամը և բոլոր սրբերը բարեխոսեն մեր անառակներիս համար, որպեսզի կատարվի այդ երանությունը, ամեն։ Այսօր Տերն իր հրաշափառ խաչի լույսով վերահաստատում է եկեղեցին և մեր հոգիների դատարկությունը լցնում Աստվածային խաչից ճառագող լույսով և ջերմությամբ։ Դաշուշենի ջոկատի անդամ Հայասեր Ավանիսյանը մեկիկ-մեկիկ հիշում է տղաններին ու նրանց հրաշագործությունները, չշրջանցելով ուղեկցվող դժվարությունները։ Ամեն անգամ դժվարություններ էի հանդիպում, բայց փառք Աստծո, որ մեզ օգնում էին, մեր մեծերը խորհուրդ էին տալիս։ Եվ մի անգամ, որ շատ դժվարություններ էինք հանդիպել, ես Կարեն Ջալավյանին ասեցի, որ ուզում եմ սրբազան այնտեղ ներկա լինի։ Պարքե սրբազանը եկավ այդտեղ օրտնեց ու ինչ-որ սխալ բաներ կար, ուղղեց ու Փառք Աստծո, այսօր այդ սխալները չկան, ուղղվել են արդեն, ու շատ շնորհակալություն եմ ուզում հայտնել այն մարդկանց, որոնք որ հասկացան ինչ են կարոցում, ինչ են անում։ Այս խաչերը, որ շարված է դեպի հավիտենականություն, նշանակում է սա մեր կյանքն է։ Մեզանից շատերը, որ պայքար ենք ընթանի եք, ու շատերը, որոնք որ զոհվել են։ Այս շարանը մենք ենք, մեր կյանքն է, հայի կյանքը, հայի պայքարը։ Շնորհակալ եմ այն վարպետներին, այն քարտաշներին, այն մարդկանց, որոնք որ օգնել են, այն գյուղացիներին, որոնք միշտ իրաց ներդրում են ունեցել։ Մեր կյանքի ընթացքում բոլորս ենք փնտրում մի հրաշք, որը կմխիթարի մեզ ու հեռու կպահի փորձություններից։ Փորձության մեջ ընկած մարդը շատ արագ է հուսալքվում, երբ թվում է, թե Աստված հեռացել է իր կյանքից։ Այս զգացողությունը ծանոթ է բոլորիս, սակայն մեզնից շատերս զգացել ենք նաև խաչի զորությունը, որով կարողացել ենք հաղթահարել փորձությունները։ Հայասեր Ավանեսյանը սթափության կոչ է անում, համախմբվածության և պայքարի կոչ։ Եկեք հավատքով ապրենք, հավատանք, եկեք մեկս մյուսիս հարգենք, եկեք զոհվածների բարեկամներին աչքերին նայելուց մենք հիմանանք, որ մենք պարտք ենք, անկախ նրանից, ով ինչ հասակ ունի։ Վերջերս Փառք Աստծո մի քանի մարդկանց միջոցով ես էլ եմ եկեղեցի մտնում, մասնակցում եմ պատարագների, շատ ժամանակ օրենքները ճիշտ չգիտեմ, Փառք Աստծո ինձ զողում են, օգնում են, ես զգում եմ, որ մարդուն օգնելով, հասկանում եմ, որ մենք բոլորս միասին մեկս մյուսիս օգնելով ամեն ինչին կհասնենք, հավատացեք ժողովուրդ։ Աստված երբեք չի լքում մեզ, նա միշտ մեր կողքինն է, պարզապես անկումային վիճակը մեզ թույլ չի տալիս զգալ նրա ներկայությունը։ Նման անկումային վիճակում էր մարդկությունը, երբ խաչեցին Հիսուսին, սակայն հազարավոր մարդկանց համար էլ Սուրբ Խաչի երկնքում երևալը դարձավ հավատքի ու սիրո անսպառ աղբյուր, հույս ու ապավեն։ Այսօր էլ մենք մեր տկարությունների մեջ ակնկալում ենք մի հրաշք, բացահայտելու խաչի խորհուրդն ու մեր սրտի դատարկությունը լցնելու խաչից ճառագող լույսով։ Մեզ համար խաչն իմաստ ունի Քրիստոսի խաչելության և հարության հրաշալի խորհուրդներով, և այսօր մեզ տրված է երկրպագել տիրոջ խաչին, խոստովանելով մեր մեղքերը, ամրանալով հավատքի ու սիրո մեջ։
Վրդանես Սրբազանի քարոզն է վկայում։ Եթե մենք զարդարում ենք մեր եկեղեցու գմբետները, սուրբ սեղանները, մեր կրծքերը, տարբեր առիթներով օգտագործում ենք, դա դեռ չի նշանակում, որ դուք փրկության ձեռքն եք բռնել։ Դա դեռ նշանակում է, որ դուք կրում եք միայն։ Բայց որպեսզի դառնա այն փրկության գործիք, պետք է ապրել Խաչի ճանապարհով։ Այս է խորհուրդը, որ ուզում եմ եւս մեկ անգամ շեշտեմ, հասկանալի լինի մեզ բոլորիս համար, եւ հոգեորականների, եւ զինվորականների, եւ աշխարհիկ մարդկանց համար, որ հայ ազգը խաչապաշտ է դառել, ոչ թե զուտ խաչի տեսքն է հաճելի աչքերին կամ գրելու համար շատ գեղեցիկ է, այլ ապրել է խաչով։ Երկինքն ու երկիրն է միացրել։ Կարողացել է Աստծո հետ խոսել խաչի ճանապարհով անցնելու, Գողգոթա բարձրանալով եւ հարություն առնելով։ Շնորհավորում եմ բոլորի Խաչի այս օրհնության եւ ոսման կապակցությամբ։ Ինչպես աղոթում է ասում, այն այսուհետև երկրպագելի, համբուրելի եւ աղոթելու վայր է դարձել։ Ուստի իզնից սկսած բոլորը համբուրենք այդ Խաչը, մեր սրտում դիառնագրենք Աստծո գնիքը եւ դրանով իսկ շարժվենք, ապրենք, հարատևենք Աստված որդիս։ Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արցախի հերոս Վիտալի Բալասանյանը երկրայինների ու երկնայինների արչև բանաձևում է բոլորիս սրտում ամրակայված երազանքը, որը հնարավոր է միայն տիրոջով ու Խաչի անվերջ ճանապարով։ Ցանր ճանապարհն է։ Բայց այս վերջին ժամանակահատվածը դա վեր համար չի։ Համոզված եմ, վստահ եմ ասել, որ մենք բոլորս միասին արագ հաղթահարելու ենք այդ դժվարությունները եւ հետ ենք վերելու այն, ինչ կորցրել ենք։ Ուրեմն նորից բոլորին շնորհակալություն հայտնենք, ուժ, խորով, առողջություն եւ Աստուածաչեմս բոլորի պահապան։ Ամեն։ Ավարտվեց դարձ հոգևոր հաղորդաշարի օրվա մայիսի 8-ի թողարկումը, հեղինակ և վարող Վարդուհի Բաղդասարյան, հնչյունային ռեժիսոր Պարույր Հարությունյան, Աստված ձեզ հետ, կհանդիպենք։